Չնայած Շոտլանդիայի հանրաքվեն չպաշտպանեց այս երկրի անկախությունը, այն տեղի ունեցավ և, որ ամենակարևորն է, Մեծ Բրիտանիայի և Հյուսիսային Իռլանդիայի Միացյալ Թագավորության կառավարությունը հայտարարեց, թե պատրաստ է ճանաչել հանրաքվեի որևէ արդյունք։ Ոգևորված Շոտլանդիայի հանրաքվեից, անկախության հանրաքվե շուտով կանցկացվի նաև Իսպանիայի Կատալոնիայի երկրամասում, որի տեղական խորհրդարանը մայրաքաղաք Բարսելոնում սեպտեմբերի 19-ին էր երկրամասի նախագահին տվել հանրաքվե հրավիրելու արտոնություն։ Սակայն նոյեմբերի 9-ին այստեղ անկախության հանրաքվե անցկացնելու մասին նախագահ Արթուր Մասի կողմից շաբաթօրը հրամանագրի ստորագրումից մի քանի ժամ անց Իսպանիայի կառավարությունը հայտարարեց, թե հանրաքվե տեղի չի ունենա, քանի որ այն հակասում է երկրի սահմանադրությանը։ Կենտրոնական կառավարությունը վարչապետ Մարիանո Ռահոյի գլխավորությամբ դիմեց սահմանադրական դատարան, որպեսզի հանրաքվեն ճանաչվի անօրինական։ Նրա խոսքերով որևէ մեկը թույլ չի տա, որ Իսպանիան մասնատվի։ Կատալոնիայի 7.5 միլիոն ազգաբնակչությունը կազմում է ամբողջ Իսպանիայի բնակչության 16%-ը։ Կատալոնիան երկրի ամենաարդյունաբերական երկրամասն է, գաղափարապես ամենաանկախականը։ Այստեղ դժգոհ են, որ լինելով երկրի ամենահարուստ շրջանը, այն տառապում է Իսպանիայի տնտեսական ճգնաժամի պատճառով։ Վերջին հարցումները ցույց են տվել, որ կատալոնացիների ավելի քան 43%-ը կողմ է, որ Կատալոնիան անջատվի Իսպանիայից, 42%-ը ցանկանում է, որ այն մնա Իսպանիայի կազմում, մնացյալը դեռևս չկողմնորոշվածներն են։ Բայց այսօր կատալոնացիներին հիմնականում հուզում է հետևյալ հարցը, թե արդյոք իրենք ստանալու են իրենց խոսքն ասելու իրավունք։ As all the nations in the world, Catalonia has the right to decide its political future. Ինչպես աշխարհի բոլոր ժողովուրդները, Կատալոնիան ունի իր քաղաքական ապագան որոշելու իրավունք, հայտարարել է Կատալոնիայի նախագահ Արթուր Մասը։ Այժմ հարցը հետևյալն է, թե որքան հեռու կգնա Իսպանիայի կենտրոնական կառավարությունը հանրաքվեն կանխելու գործում, երբ կատալոնացիները հանձինս իրենց նախագահի հայտարարում են, թե ապագան նվեր չէ, այլ մի բան է, որը նվաճում են, ինչին և ձգտում են իրենք։ Արամ Վանեցյան, Ամերիկայի ձայն, Վաշինգտոնից։